Այդ ամենը բոլորն են տենում, դուք էլ եք տենում։ Պարտադիր ոնց ինչ-որ մատ քաղաքացի ասի այդ թանկացման մասին կամ ինչ-որ բանի մասին։ Հեռուստացույցով մարդը հայտնում է, որ փող չունեք, օրինակ, կարակ ուտեք, խոտ կերեք։ Ի ասաց մեր ղեկավարի ասաց չի։ Իսկ այս հակառուսական քաղաքականության մասին ինչ եք մտածում։ Ռուսը չլի ով են սրանք։ Էս որ վեր ընկած է ռսի դեմ։ Էսա որ գազը սարքեց 600-700 դոլար։ Ինչ դի անեն։ Էս հələ ամառա սսկված են, վեր ընկած են տեղները։ Բայց որ էսա բան եղավ։ Ձմեռն եկավ, գազը չտվեց։ Կարող է համի գազը տա։ Հենց էս ձևի շարունակվեց, ձմեռվա մոտ արդեն կթանկացնի։ Եվ վախտի ինչ դի անել։ Երեկ ես իմ սաղ ծանոթներին, ընկերներին, բոլորին կոչ եմ արել, հիմիկվանից փեդի զակատով կարեք, որովհետև գազ չի լելու։ Կամ պտի լի այնքան թանկ պտի լի, որ չպտի կարենաք, տակից դուրս գաք։ Քանի եթե ավելի ա վատանալու։ Եթե Ռուսաստանից ցորեն չգա, մենք ինչով ենք ապրելու։ Ախր գիտեք ինչ, որ խոսում եմ այսպես, որոշ մարդիկ ասում են ռուսաստրուկ։ Եղբայր, չկա ռուսաստրուկ, այդպիսի հասկացողություն չկա, կամ եվրոպական ստրուկ չկա, հիմա կա սեփական ժողովուրդ, սեփական երկիր եւ դրա ապրելու ձև։ Ինչ ռուսաստրուկի մասին է խոսքը։ Ես ոչ մեկին էլ չեմ սիրում։ Ես սիրում եմ իմ ազգին եւ ես ուզում եմ, որ իմ ազգը կարողանա գտնել ճանապարհը, իր ճանապարհը։ Եթե մենք չկարողանանք, աշխարհում մենք ոչ մի բարեկամ չունենք։ Ով որ գալիս է այստեղ, գալիս է զուտ իր շահերի համար։ Ոչ մեկը առանց շահի այստեղ չի մտնում։ Իսկ մենք թվում է, թե այս Ամերիկան կամ Ֆրանսիան կամ Թուրքիան կգան եւ Հայաստանը կծախեն։ Այդպես չի։ Պետք է կարողանանք համադրել շահերը, Հայաստանի շահերը եւ այն երկրների շահերը, որոնց շահերը մեզ հետ համընկնում են։ Ես էլ դու իմ ձեռը չբռնես, ես քո ձեռը խիպն եմ բռնում, չհասկացա։ Մեր հարևանը ռուսն է, ով ինչ ուզում է երգի, իմ կարծիքն է։ Ոչ Ամերիկան, Ֆրանսիան են գալու քեզ օգնել, ռուսը պատմությունը ցույց ա տվել, թրքից է փրկեց, էս արեց, էն արեց։ Է հա, բա ռուսը իրա սահմանն է պահում, փող ա տալիս կամ զինվոր ա պահում, բան ա անում։ Էլի, մեր սահմանն ա պահում, մտնում, բայց այդ չէ, մեր սահմանը իր համար է սահման։ Է ռուսը որ զորքը հանի տանի սահմանի վրից, ի՞նչ ես անելու։